Շարժումը, եթե սկսենք շարժման այս ամբողջ գործընթացը, սկսվել պահից, դա այն պահն էր, երբ որ ԱԱՀ նախկին տնօրենը Հարտուբանյանը ինքը գնաց և օտարայում նստեց. Կարող ենք ասել, որ շարժումը բաժանենք մի քանի փուլերի, առաջին փուլը դա պայմանականորեն բաժանում ենք, երբ որ Հարտուբանյանը նստեց օպերայում, մինչև մայիսի 4-ը, երբ որ հանրավակ տեղմեցա։ Այս ընթացքում երևում է, որ նրանք, ովքեր որ պլանավորել են գործընթացը, բավականին այս փուլի համար հաջող պլանավորում էր կատարվել, այսինքն սցենարը գրված էր, նպատակները, խնդիրները հասկանալի են, նպատակը հասկանալի է, դրա համար տեսնում ենք, որ այդ գործընթացը բավականին լավ աճեշ կարողանում ապահովել, բավականին լավ է քաղաք մուտք գործելը տարբեր կենտրոններից, միանգամից ժողովրդի մոտ ոգևորություն առաջացնելը, նաև նախնական այդ տակացման գործընթացը, երբ որ նստածույցը օպերայում էր տեղի ունենում, հետո այդ մուտքերը, հանրահավաքը, և կարող ենք ասել, որ մայիսի 4-ին տեղի ունեցած հանրահավաքը այս փուլի գագաթակետն էր, որն էր այս փուլի խնդիրը։ Պայմանականորեն ասած, այս փուլի խնդիրն էր զարդիր լավ, այսինքն պայմանական ասած, հայնասիրական տրամադրություններ, հակաթուրքական, հատկապես երբ որ նայում ենք, որ այս տարի ջահերի երթը բավականին շատ էր, կան նախորդ տարիների համեմատած տասնյակ հազարներ հասնում։ Դա հոգեբանական պահ էր, ժողովրդի մոտ կար դժգոհություն, որտեղ վարչապետ ասեց, չէ՞, մակարդակ իջացնում են։ Ոնց որ դրան հակառակ ժողովրդի մոտ դիմադրություն առաջացավ, պայքարի միջով դիմադրել, ձևաչափը ընտրվեց դա պայմանականորեն, ոչ թե կոնկրետ ընտրեցին, այլ մարդկանց մոտ բնազդաբար դա ենթագիտակցաբար այդ ձևաչափը ընտրվեց, ոնց որ դուրս գանք ապրիլի 24-ին ցույց տանք, որ դեմ ենք այս իջացնելու մակարդակին այս Ղարաբաղի հարցի հետ կապակցված։ Եվ լավ իրոք արտացավ, հասա հաջողություն էր, ձեռք բերումը, կստեղծվեց մոտապես մի 20,000 անոց, որոշ դեպքերում հանրավակին անկոպ միջև 30,000 է մասնակցել, բայց միջինը 15-20,000 անոց այս խումբը ստեղծվեց, իհարկե աշխատանքային օրենքին երթերում մի քիչ ավելի քիչ էին մասնակցում, բայց մյուս օրենքին բավական լավ էին մասնակցում, բայց առաջին փուլի խնդիր կատարվեց, լավն արտացավ, սա ձեռքբերում էր։ Եվ երկրորդ ձեռքբերումը, դա այն էր, որ խոսում են, որ ապրիլի վերջին խաղության պայմանագիրը չկնքվելու, և տեսանք, որ այդ պայմանագիրը չկնքվեց, դա իհարկե վնաս մեզ էր լինելու։ Իհարկե փոխարինվեց սահմանագծման, հանձնաժողովի ստեղծման աշխատանքները, այսինքն ոնց որ կիսա ձեռքբերում համար ենք տվյալ բնագավառում, այսինքն այո, 1.5 հաջողություն կար։ Դրանից հետո, մայիսի 4-ից հետո պետք էր երկրորդ փուլում, դրա առաջին փուլը արդեն պարզ լավ արտացել է, երկրորդ փուլում լավ պետք է հզորանար, այսինքն պետք է միանային տարբեր սոցիալական խմբեր, դժգոհ սոցիալական խմբեր, դրա համար պետք է գտնես որ սոցիալական խումբն է, որ դժգոհություն ունի, համապատասխան աշխատանք տանես, PR աշխատանք եւ այլն, որպեսզի նրա ներկայացիչները գան եւ կամ Երևանում կամ իրենց բնակության բարում, եթե Երևանից դուրս են, նրանք քաղաքացիական անհանգստությանը միանան եւ պաստորեն լաուն տարածվեն։ Այսա տեղը չունեցավ։ Եվ մայիսի 5-ից կնկատվեց, որ տեղ է ունենում շարժման իներցիոն ընթացք, և նկատվեց, որ այո, ոնց որ թղթի գրիչի վրա գրել են, ապրիլ 17-ից մինչև մայիսի 4-ին չեն կանում, և հստակ կետերով գնում են, բայց մայիսի 4-ից հետո զգացած մայիսի 5-ից, որ գրված չի, ինչ են կանում, ու մի անգամ դա զգացած, որ դա սկսվում է իներցիոն գնել, հետո մի պահ մի քիչ ավելացա մայիսի 5-ից, հետո նորից իջավ ու սկսեց իներցիա, իսկ երբ որ շարժումը իներցիա գրում, ինքը միշտ գրում է սպա, միշտ անկում ա, որտեղ ինքը բավականին լավ էր, իր ուժը հերիքեց, որ գնա ու էլ տեղ չգնա, այսպես ասաց, էլ շարժվի, ինքը ստինքյան կանգնի։ Այսա ձեռքբերում չէր, սա իր հաջողությունը չէր, երբ որ նա չկաղացավ լարին արտասնել, այսինքն 1.5 հաջողություն պայմանական ասած, եթե միավորներով կոպիտ ասենք, 1.5 ոչ հաջողություն, որովհետև երբ որ նայում եք արդեն վերջի հանրահավաքներին, իդեր տեսնում ենք, որ հանրավակներ կախած արդեն 1500 հոգի են մասնակցում, որոնտես վերջին էր այդ առաջին, հա, մոտ 2000, այսինքն հանրավակները արդեն դառնում են հանրավակի համար, որոշակի սխա, տեխնոլոգիական սա ռազմավարական, տեխնոլոգիական տեսակետից բավականին բացթողումներ էին, մասնավորապես անհասկանալի էր ինչու էր հարկվում ճանապարհները, փողոցային այդ հանրազանդությունը ոչ թե առավոտ 8-ից, այլ 12-ից, որտեղ
Եթե որ ուտանցք էս սպագում, դու մարդկանց պաստորեն պետական կառավարման այդ համակարգին գործունեությունը խափանում ես։ Դրանց մի մասը աշխատանքի չի գնում, մի մասը դուրս է գալի փողոց, դրանց դուրս է գալիս մի մասը քեզ է անում։ 12-ից քեզ երբ որ փակում ես, դա արդեն մի ժամ ժամա գալի աշխատողներին ոնց որ խնդիրներ է ստացվում։ Սա մենք անհասկանալի փողոցի քեզ փակելը։ Սա էլ չհասկացանք էլի, փողոցի քեզը կա, քեզը փակված է, հիմա կամ դա փակված է, կամ փակված չի։ Որոշ տրանսպորտային միջոցներ, օրինակ մետրոն, որի խափանումը պաստորֆին հիշում եք, բավականին պրոբլեմատիկ ստեղծեց այդ երկրի կառավարման համակարգում, այս անգամ ձևական բնույթ կարգվեց։ Հետո նկատվեց, որ վրանները սկսել են արդեն կաշկանդել, ասենք վրանները սկսում են արդեն գերին դառնալ, մարդիկ վրան ինքը խնդիր է լուծում, լայն արտասել, հետո պետք է հրաժարվեր։ Բայց իրենք սկսեցին արդեն, ոնց որ հարց առաջացավ, որ վրանը հանեն կարողա, նայեն, որ մենք պարտել ենք, այսինքն վրանը սկսեց պրոբլեմատիկ ստեղծել։ Եվ մարզերի հետ կապված աշխատանքները հաջող չգնաց, այսինքն տեխնոլոգիական տեսակետից այլ իրենց բավականին մեծ դերություններ ունեն։ Հիմա ընդհանուր վիճակը այսպեսին է։